Ահա, հասանք Ոսկեպար եկեղեցի։ Մտնենք մոմ վառենք։ Բայց ինձ թվում է, այս խոտերի միջով գնալ ավելի հարմար կլինի։ Հա, հենա Ոսկեպարի եկեղեցին։ Ճանապարհ։ Հա, օքեյ։ Դեպի ճանապարհ գնանք։ Էդ էլ տներ են, որ կոնֆլիկտի պատճառով տենց էլ ըստ էության չեն բնակեցվել։ Ինչ աղմկարար թիմա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ։ Փառք Աստծո։ Բարև ձեզ։ Ուրախ եմ շատ։ Լավ եք։ Հեսա մոմ վառենք։ Ունենք մոմ։ Դուրս գանք։ Արի Դավիթ, արի սահմանազատումն է ցույց տանք։ Սա էլ մեր սահմանազատումը։ Եվ հիմա ավտոբուսում էդ ենք խոսում, որ Հիմա այս տարածքները, սահմանի այս հատվածները վստահաբար ամենաանվտանգ տեղերն են Հայաստանի Հանրապետության։ Իհարկե, այս փշալարերը ստեղ դեռ կան ներքին, որովհետև նոր քայլում էինք, մեզ էլի խնդրում էին, որ ավելի ճանապարհի մոտ, որովհետև մտավախություն կա, որ ականներ բան դեռ մնացած կարան լինեն, բայց ընդհանուր առմամբ արդեն փշալարից են կողմ սահմանն է, փշալարից սկսում է սահմանային շերտը։ Այս տները բնակեցված չեն եղել, չէ՞։ Շինարարությունը կիսատ է։ Եղել է, ապրել է։ Պարոն Փաշինյան, ես հիմնականում այդ հարցի համար եմ։ Եկեք, կամ քայլենք, կամ խոսանք։ Այս այն թաղամասն է եկեղեցու, որ ես մի անգամ էլ եմ ասենք երկու անգամ որ եկել, երկու անգամ էլ այդ հարցը բարձրացրել եմ, որ ոչ անձնագիր ունեն տները։ Հա, գիտեմ։ Ոչ մի բան։ Հետո հանձնարարվեց, ասին անձնագիր կտանք, անձնագրի հարցը հետաձգեցին, այսինքն փոխեցին, ասին ուրիշ անելու, փոխհատուցման ինչ որ Դե հիմա խնդիրը ինչ է, որ հա փաստաթղթերի խնդիր կա։ Փաստաթղթերի խնդիր կա, ժառանգության հարցը, մարդկաց մի մասը մահացել են, մի մասը Ռուսաստանում Դե թղթարարություն ա, պիտի հասկանանք ոնց են գլուխծում էլի։ Երևի յո, թեկուզ գոնե փոխհատուցում մարդկանց տվել իրանց։ Դե հիմա սենց հա մարդիկ կան, հիմա տեսեք, այս տները ամբողջը Հայաստանի տարածքն է բնականաբար։ Տարածք է, բայց Հա։ ընկնում է բուֆերային Հա, բայց մարդիկ կան տեղ, քանի որ արդեն սահմանապահ ծառայության շրջան է, ասում են ուզում են կտեից դուրս գանք, ասենք ավելի գյուղի խորքում ունենանք։ Հիմա նայում ենք, ազգային անվտանգության ծառայությունը եկել են, նայել են, չափումները արել են, փաստագրել են փաստերը, մինչև լուծումը կհասկանան։ Բայց լուծումը տարբերակը տենց չի որոշվել։ Հիմա բոլորի թղթերը կան տների։ Չէ, ոչ մեկը անձնագիր չունեն։ Չէ, բայց հիմք Որոշումով կա, հիմք կա։ Որոշումները կա։ Որոշումով կա, որ այդ մարդուն տրվել է այդ տարածքը, մարդիկ այդ տունը կառուցել են, մի մասը ապրելիս էլ է, մի մասը երկրորդ կար, մի մասը առաջարկել։ Այս չգիտեի, որ ապրելիս են եղել։ Ես գիտեի շինարարությունը կիսատ է։ Մարդ կա, որ ապրելիս էլ ընտանիքներ կա, որ ապրում էին։ Խանութ էր կառուցվել, մարդիկ օգտվում էին։ Հա։ Շատ լավ, դե կնայենք։ Ես գիտեմ, որ ժամանակին հանձնարարել եմ ԱԱԾ-ն զբաղվում է, լուծում կգտնի։ Այս ճանապարհն էլ չէ, նորոգվեց։ Հա, այդ ճանապարհը Միջին նորոգում արել։ Առաջի բանով լավ չէին կառուցել, հետո երկրորդ անգամ նորից։ Հա, որտեղ որակի խնդիր կա, բա բնականաբար պետքա գումարը չի վճարվում, ձախով ցեխը, ստե մի վայրկյան։ Քանի տուն էր ստեղ, քանի տան 32 տնտեսություն էր։ 30։ Ինչ եղա։ 32 տնտեսություն էր։ Այդ հարցը ուղղակի լուծվի լավ։ Կնայենք, կնայենք։ Գիտեմ, որ զբաղվում են, զբաղվում են։ Հա, ու երկրորդ հարցի։ Հեսա տաքեր ընկնելու է, գարունը գալու է, ոռոգման խնդիրը, բանը, ջրի, մեր բանը, մենք ոռոգման ջուր չունենք։ Ուրեմն գյուղը այդ եղած ջրից օգտվում է եւ կենցաղային, եւ խմելու, եւ ոռոգման իրանց տնամերձերի։ Ջուրը չի հերիքում։ Ժամով է տրվում, 30-40 րոպե ջուր է տրվում, հիմա ամառնացավ ավելի նվազ ալնելու ջուր չի, բայց մենք Իսկ որից է գալիս, ավազան կա։ Մենք ինքնահոս բանով է գալ, ինքնահոս վիճակով է, բայց քիչ է, չի բավարարում։ Բայց ունենք ջրամբար 300 տոննանոց էլ, 50-50 տոննանոց էլ ամբողջ գյուղի համար։ Բայց ներքևը գետի ափին լավ ջուր ունենք։ 200 տարի ա մարդիկ օգտվել են ժամանակին, 30 տարի առաջ պոմպով էլ էր մղվում, սովետական ժամանակի պոմպերը չդիմացան, վառվեցին բան։ Հիմա կարելի է պոմպով մղել այդ ջրամբարները, օրվա միջին երկու անգամ, եթե մղում են։ Հաշվել եք ինչքան ծախսա։ Դե կարելի է համայնքը կարա սուբվենցիայով անի։ 2.5 կիլոմետրի խնդիր այստեղից վերև են հանում, պոմպա հոնով, հա, ու այդ հարցը լուծում է գյուղի։ Ու հետո Վերև են մղում, վերևը բան կա, ավազան կա, որ կուտակվի։ 300 տոննանոց եւ 50-50 տոննանոց։ Իսկ վերև տեղ չկա, որ ինքնահոս գա լցվի։ Չէ, որտեղ ներքևից պետք է մղվին վերև։ Լավ։ Լավ, դե ջրային հարցերը պարզ է, հանրապետությունը մեկ էլ են նայել են տարբեր կազմակերպություններից, այս վերջի անգամ էլ Որ կազմակերպությունից են եկել։ Չգիտեմ, համայնքի բանով էին եկել, եկան տեղերը մաքրեցին, դեռ Շատ լավ, կհետաքրքրվենք դրանք ինչ վիճակ է։ Առաջի բանը էլի ջրի խնդիրը։ Ինչքան հող կա գյուղում։ Գյուղում։ Գյուղատնտեսական նշանակության։ Դե այս պահին ապրող մոտավորապես մի 200 տնտեսություն է։ Չէ, բայց վարելահող։ Վարելահող մերը դեպի այս մյուս ափին է մեր հողերը, անմշակ է, որովհետև ոչ ջուր ունենք, ոչ հողերն էլ որակազրկվել են, բայց հիմնականում տնամերձերն է մի 120 հեկտար։ Տների պահոց, հա։ Պարոն Փաշինյանի ոնց ենք վրա խմենք։ Շատ լավ, կնայենք, կնայենք։ Անում ենք, այ պարոն վարդապետ մոդել ասում եմ, այս մեր ջրի Կնայենք։ Բոլոր հարցերն է կնայենք։ Մեր ջրի հարցը մոռացեք։ Գնացինք։ Չմոռանաք մեր ջրի մասին։ Ոչ, բանի մասին է չենք մոռանում մենք։ Այո, այո, այո։ Չանջատես եթերը, բայց։ Մոմ վառեցիք։ Շատ լավ։ Մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, այս ճանապարհների մասին պատմելու բաներ ունենք։ Հələ թող տեղավորվեն։ Թող տեղավորվեն։ Ուրեմն այս ճանապարհ էսա որ դուրս ենք գալու, այդ ոսկեպար Բաղանիս ճանապարհն է, որը այն ժամանակ որ օգտագործվում էր, գրվում էր դիտարկվող տարածք, որովհետև շատ վտանգավոր էր համարվում այդ տարածքը, բայց հիմա բնականաբար սահմանազատումից հետո անվտանգ ճանապարհ, այս այն տեղերից է, որ շատ սիրում են, չէ, երաշխիքների մասին խոսել, որի անվտանգությունը կարող ենք երաշխավորել եւ վերջերս էլ միջին նորոգում արեցինք, նախորդ տարի սահմանազատումից հետո միջին նորոգում արեցինք եւ բնականաբար հիմա այլընտրանքային ճանապարհը ոչ մեկ չի օգտագործում, որովհետեւ իմաստ չունի այդքան տարածություն ժամանակ կտրել եւ անցնել։ Իմիջիայլոց հիմա այս ընթացքում ուղղակի մենք մտածեցինք նաեւ, որ մի քիչ ծանրաբեռնենք, նոր ինչ ենք, Իջևանից դուրս եկանք, եկանք, հասանք Կիրանց, Աճարկուտ եւ մտածում ենք, որ եթե մեր այս ընթացքում արած ծրագրերի վերաբերյալ այսքան տարածքում անենք, առանձին անդրադառնանք, ժամանակ ուղղակի չի երիքելու, որովհետեւ այսօր ուզում ենք Լոռու մարզել հասցնենք մտնենք, այսինքն մտնելու ենք, բայց արդեն օրվա համարյա մեծ մասը անցել է եւ 16 միլիոնի, այ բանում էլ է, ոսկեպարում էլ է երև, մի հատ ցույց կտաք այն թաղամասը, այ 16 միլիոնով ոսկեպարում է, գործնականում արդեն այսինքն 20 միլիոն է ոսկեպար իրանց բերքաբեր, գործնականում նոր թաղամասեր են ի հայտ գալիս։ Բերքաբերում փաստացի գյուղի համարյա կրկնակի չափ ավելանում է, բանում Կիրացում կրկնակի ավելանում է։ Մի հատ խնդրում եմ նայեք ոսկեպարում քանի տուն կա, էլի։ Մի հատ ճանապարհը ցույց տվեք, ես էլ այ նոր սահմանազատված միջին նորոգում անցած ճանապարհն է, ահա, առանց որևէ մտավախության եւ առանց որևէ մտահոգ։ Ինչքան։ Ոսկեպարում։ 53 տուն ոսկեպարում, Բաղանիսն էլ նայեք։ 54 Բաղանիսում, ոսկեպարում 53, ընդ որում այն սահմանազատման օրերին, պարոն մարզպետ, կհիշեք, որ գալիս էինք, քանի անգամ հանդիպման եկանք, Սանոսյանն էլ աստեղ, ինքն է կհիշի, անընդհատ ոսկեպարի ժողովուրդը չէ, երկու տուն էր ոնց որ թե մի երկու-երեք տուն էր այն սահմանազատման այդ բանավեճերի ժամանակ հիշում եք, որ գալիս ենք ժողովրդին, ասում էի, հարցնում էի, ասում էի, այդ 16 միլիոնով քանի տուն կա, ասում էին երկու, ասում էի, ժողովուրդ, խի, ինչի՞ չեք կառուցում, ասում են, մենք ստեղ ապրելու ենք, էս ինչ եք անում եւ այլն, հիմա 24-ից հետ սահմանազատումից հետո ոսկեպարի տները կոնկրետ սահմանազատումից հետո որ մարդիկ այդ ծրա Չէին հավատում, այո, որովհետև այնքան ասել են գյուղը տալու են, էս են տալու, եկեղեցին տալու են, այս ճանապարհի համար էլ էին ասում։ Այս ճանապարհի համար էլ էին ասում։ Այստեղ էլ մեր սահմանապահ զորքերի նոր հենակետն ա, այստեղ ռուսական զորքերի հենակետ էր, իրանք դուրս են եկել, հիմա սահմանապահ զորքերի հենակետն ա։ Այո, ամրացված շրջանները, պարոն Թորոսյան, ուրեմն Բերքաբերում 90 տուն էր, իսկ Բաղանիսում ինչքան ա։ Բաղանիսում 54, Բաղանիսում 54, Բերքաբերում 96, 96, Ոսկեպարում ասեցինք 53, ու բավարար չէ, պետք է 2-3 շաբաթից վերա մեկնարկում ենք, փնտրել ենք դրաֆտ, եւս 1600 մոտավորապես։ Սահմանամերձ գյուղեր, սահմանամերձերում եւ նոր կառուցվող դպրոց Այո։ գյուղերում։ Ընդհանուր 2300 մոտավորապես արդեն ունենք, եւս 1500 կարգել, ավելի ընդհանուր դառնում է պրոյեկտը 4000, եթե միջին 4 հոգանոց ընտանիքով հաշվենք, դառնում է։ Բայց մի րոպե, ձեր ձայնը լսվում է հիմա։ Դե ծրագիրը ընթացքում կզարգանա, մենք հիմա այլ մտադրություններ էլ ունենք, թե ոնց ծրագիրը զարգացնենք, բայց հիմա աջ կողմից արդեն սահմանազատված հեսա, մեր սահմանն է երևում արդեն, որը այսինքն անվտանգության եւ պետականության եւ ինքնիշխանության այս հայեցակարգն է, որը շատ կարեւոր է։ Ես նոր ավտոբուսում եթերից դուրս ասում էի, որ սահմանազատման հետ կապված որոշումը մեր իրական ինքնիշխանության, մեր իրական անկախության, մեր պետականության հզորացման ամենակարևորագույն որոշումն է, որը մենք կայացրել ենք, եւ մենք կարանք պետք է հպարտանանք այդ որոշումով, որովհետեւ այդ որոշումը, որը շատ բարդ միջավայրում տրվեց, մեր պետությունը ուժեղացրեց, մեր անկախությունը ուժեղացրեց, մեր սահմանա, մեր գյուղերի անվտանգությունը ուժեղացրեց, էլի եմ ասում։ Եկեք ուղղակի հետ գնանք 2024 թվականի ապրիլ-մայիս, տեսնենք ինչ էին կանխատեսում Բաղանիսի մասին, Ոսկեպարի մասին, Կիրանցի մասին, Բերքաբերի մասին, եւ այսօր գնանք տեսնենք Ոսկեպարում, Բաղանիսում, Կիրանցում, Բերքաբերում ինչա տեղի ունենում։ Իսկ տեղի ունենում հետեւյալը, իմիջիայլոց էլ է կարևոր բան, որ սահմանազատված հատվածներում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահները ծառայություն իրականացնում են առանց սաղավարտների, առանց զրահաբաճկոնների եւ հրազենի պահունակներն էլ ոչ թե հրազենի վրա են տեղադրված, այլ տեղադրված են պահատուփերում։ Ճանապարհը ցույց տվեք։ Այ միջայլոց այս ճանապարհահատվածը նոր է, բայց նաև այս շատ կարևոր է արձանագրել, որ 2018 թվականից հետո Բագրատաշեն Երևան ճանապարհահատվածը նոր տեսք է ստացել։ Եվ իհարկե մարդիկ իրանց ընտանիքներով շատ հանգիստ, վստահ այս տեղերով երթևեկում են առանց որևէ մտավախության, որ կարող է ինչ-որ մի բան այնպես չլինել։ Հիմա մենք հասնում ենք արդեն Բաղանիս գյուղ, նախկինում շրջանցիկ ճանապարհով էին հիմնականում, այս ճանապարհն էլ էր անցանելի, նենց չէր, որ անցանելի չէր, բայց գրված էր դիտարկվող տարածք եւ խորհուրդ չէր տրվում այստեղով անցնել։ Բայց հիմա իհարկե որևէ նման խնդիր չկա։ Այս փուլի համար երևի այսքանը, իհարկե ճանապարհների մասին էլ կարայինք խոսեինք հիմա։ Հիմա այդ հատվածը անցանք արդեն, որ սահմանազատումից հետո է։ Ես հիշում եմ 2018 թվին իմ առաջին այցն էր պաշտոնական, երբ որ Վրաստան այցով մեկնեցինք եւ հանդիպում էր նաև հայ-վրացական գործարար շրջանակների եւ շատ մեծ թվով ներկայացուցիչներ կային տուրիստական բիզնեսից եւ ինչ էին խնդրում մարդիկ, ասում էին, որ խնդրում ենք Բագրատաշեն Երևան ճանապարհը կառուցեք, որովհետեւ մեր տուրիստական ավտոբուսները ջարդուփշուր են լինում այդ ճանապարհներին եւ այդ այցից հետո էր այն ժամանակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Պապիկյանն էր Ես վերադարձա եւ ասացի, որ մեր առաջնային խնդիրը Բագրատաշենից մինչեւ Երևան ճանապարհը բերել այնպիսի վիճակի, որ բանը լինի։ Հա, այս մարդիկ են հավաքված։ Մի րոպե կանգնեք, կանգնեք, կանգնեք։ Կանգնեք, տեսնենք ինչ հարց ունեն։ Եվ հիմա այդ ճանապարհը բնականաբար շատ լավ վիճակում է եւ խոսում ենք, որ բնականաբար եւ մենք ուրախ ենք դրա համար, որ հիմա ոչ մեկ չի հիշում այդ ճանապարհը 2018 թվին ինչ վիճակում է եղել։ Խոսքը Բագրատաշեն Երևան ճանապարհի մասին է։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, լավ, լավ։ Էս ինչ լավ եղանակ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ կա, ոնց եք։ Ինչ տրամադրության եք, ինչ հալի եք։ Ում չբարևեցի։ Ինչ որ հարց կա, որ ուզում եք։ Ասա, եղբայր։ Գյուղում տղաներ ունենք ազապ, սենց ասենք, Նա, լավ։ ամուսնացած չէ։ Որ շատ շատ են, պարոն Շատ շատ է։ վարչապետ, ու Բա լավ է։ ու Հա։ մեր խնդրանքը ձեզ, գիտեք ինչն է, նախ մի քիչ ժամանակ տրամադրեք մեզ, մենք մեր միտքը արտահայտենք։ Մեր խնդրանքը կառավարությանը այն է, իրականում այս ծրագիրը, այդ բնականաշինության ծրագիրը, որ կա, շատ լավ է, իդեալական, հիանալի ծրագիր Բա է։ նոր ավտոբուսի մեջ էդ էի պատմում, որ 2024 թվին հիշում եք, որ խնդրում էի, ասում էի օգտվեք այդ ծրագրից։ Գիտեք, քիչ օգտվեցինք մենք։ Բա քիչ օգտվեցիք, ասում էի օգտվեք, ասում էիք չէ։ Օգտվել ենք, 60 հատ ունենք։ Հա, դե լավ է, Այս էլի պահին վատ չի։ իրականում 60 տոն կառուցվում է։ Պարոն Թորոսյան, եկեք, ու եկեք, ձեր թեման մեր խնդրանքը ձեզ այն է, լայվ էր գցել որ մեր ինադու, Խի, խի ինադու։ որ չօգտվենք։ Որ այդ թեմով հարց չտանք, էլի։ Խի ինադու որ։ Չէ, որ այդ հարց չտանք, բարև ձեզ։ Չէ, մենք հիմա ծրագիրը վերաբացում ենք, նոր էդ ենք խոսում։ Պարոն Թորոսյան, դուք խոսեք, էլի ես հազում։ Վերաբացում ենք, գիտեք, իրոք։ Ուր է միկրոֆոնը, հեսա։ Երեք կտորով ենք վերաբացում։ Մեկը նախկինում են քաղաքացիների համար, որոնք որ չեն հասցրել, դե մինչև մայիսի 1-ը ունեցել են շինթույլտվություն կամ հողամաս, այդ մոտավորապես 400 հոգի, 400 շահառու ամբողջ Հայաստանով, էլի Տավուշ, Սյունիք, Գեղարքունիք։ Մյուսը այն գյուղերում է, որտեղ որ ավելի քիչ է կառուցվել։ Այսինքն գյուղեր կա շատ է կառուցվել, գյուղեր կա քիչ է, 10%-ի չափով կառուցվածներից ավելը նոր քվոտա չենք բացում, որպեսզի մյուս գյուղերն էլ զարգանան։ Այսինքն այնպես չլինի, որ 10% գյուղի մարդաքանակի գյուղի նախկին, գյուղի նախկին, հա, մոտավորապես մարդկանց քանակի հաշվով, եթե 10%-ից ավել է կառուցվել, որպեսզի այն մյուս գյուղերը, որտեղ քիչ է կառուցվել, այնտեղ էլ զարգանա, հավասարաչափ զարգանան, եւ մի նոր կոմպոնենտ ենք ավելացրել, որը դպրոցներն է, որտեղ որ դպրոց են կառուցել, այստեղ էլ կա։ Ու այս Կաղանիսում չկա, Կիրանցում կա, իրանց աջակցում, հա, դպրոցներ կա, որ կառուցել ենք, բայց աշակերտների թիվը ավելի քիչ է, քան մենք կարող ենք բանանել, այդտեղ ավելի շատ անում։ Այսինքն ընդհանուր Հիմա Կիրանցում քանի շահառու ենք ունենում։ Այդ բանում, Բաղանիսում։ Բաղանիսում մենակ պարկերն է, այսինքն նախկինից եղած, ով որ Կիսատ գործերն այս Բայց աճուրդային կարգով հողեր ենք տվել այս երիտասարդներին։ Քանի հատ եք տվել։ 20 հատ հաստատ ունենք։ Հա, Բայց 20 չի հատ։ կարացել օգտվել։ Լավ, եկեք սենց ենք անում, թող այս բացվի, լտենանք ով է շահառու դառնում, ով չի շահառու Դե մենք դառնում։ էդ ենք ուզում հենց հասկանանք, իրականում մենք Տեսեք, ով մինչև բոլորիս մայիսի կյանք, մեկը։ բոլորիս կյանքը Այդ մի նույն ձևի ձև չի չունենք, դասավորվում։ Էլի մեկը Հասկանում հասցրել է Դուք չունեք ժամանակի կիսատ ընթացքում գործեր։ ամուսնանա, մեկը չէ, Երեք-չորս հատ մեկը իրականում մինչև բնակարանի խնդիր ունի, որ չի Ճիշտ եք ամուսնացել։ ասում, Մեր խնդիրն է նա, օրինակ, մարդիկ կան երեք եղբայր են, երկու եղբայր են, մեկ մի տան մեջ են ապրում ու այդ տունն էլ ինքը թող ինձ ներեն, բայց տուն ասվելու իրավունք չունի։ Պարզ է, բայց մի քանի անգամ եղել է այդ հնարավորությունը, եւս մեկ անգամ։ Նոր էդ եմ ասում, 24 թվին խնդրում էի, ասում էի, վերցրեք այդ ծրագիրը, վերցրեք, ասում էին, չէ, տալիս եք գյուղը, տալիս եք, ամեն ինչ տալիս եք։ Հա, չես հիշում։ Չես հիշում, որ Ամենայն դեպս եկանք էլ եզրակացության, որ գյուղը չեն տալի։ Ասում միջև հասկացա, որ գյուղը չեն տալիս, ծրագիրը փակում։ Հա, դե դա ինչ անենք, պարոն վարչապետ, հիմա Դե կմտածենք, տղեկ, եկեք ուղղակի սենց անենք։ խնդրանք, եթե հնարավոր է։ Հիմա տեսեք, հիմա շատ մի րոպե, չէ, հիմա շատ բարդ ընտրական փուլ է, Հասկանալի է, օրենքը սահմանափակումներ է դնում, Հիմա մենք կարող չենք ասեն կաշառակ, կաշառակ։ Հա, չէ, մենք հիմա ոչ կարանք տենց խոստումներ կան, որ այս պահին մենք բացում ենք ծրագիրը, մի հատ տեսնում ենք որ գյուղում ինչ է կատարվում, հետագայում արդեն ընդհանրապես մենք պարոն Թորոսյանը մի հատ շատ լավ առաջարկ է արել, քանի որ ընդհանրապես ասենք, մի րոպե, որ թվին ենք այդ ծրագիրը բացել, 22 թվին չենք, ուղիղ մի տարի, ուղիղ մի տարի արձագանք չի եղել ծրագրին։ կամ են կառավարության նիստում խնդրում աղաչում ենք, որ մարդիկ ծրագրից ուղիղ համարյա լավ կարող է 9 ամիս ամբողջ հանրապետությունում արձագանք չի, գնում եք գյուղերում մարդկանց ասում է ժողովուրդ փող ենք տալիս տունսը, ձեռով սենց էին անում, ասում են իբր էդ ում ես ուզում խաբես, էլի ոնց թե փող եք տալիս որ տուն սարք։ Մի տարի այդ ծրագրից օգտվող չեղավ։ Հետո գնայինք։ Իրականում արդեն անցած անցած։ Ժողովուրդ, հիմա գիտեք, հիմա հույս ունեմ, հույս ունեմ երևում է, թե մենք ինչ առանձնահատուկ վերաբերմունք ունենք, հատկապես այս հատվածի գյուղ, որ այդքան գնացել ենք, եկել ենք, վիճել ենք, կռիվ ենք արել, չենք հավատացել իրար եւ այլն եւ այլն։ Չէ, մեզ համար կարեւոր է, որ այս գյուղերը զարգանան եւ այս գյուղերը զարգանալու են։ Դե ոչ մի կասկած չկա։ Ընթացքում կնայենք, կտեսնենք։ Այս տղեկ իրոք այս գյուղի մնացող տղեկն են։ Մենք ամեն ինչ կանենք, որ տղեկը գյուղից ոչ մի տեղ չգնա։ Շնորհակալ ենք, պարոն վարչապետ, հաջողություն ձեզ։ Կարևորը լավ եք, տրամադրությունն է այդտեղն է, չէ՞ իրոք, չէ՞։ Երևում է, այն վաղ քեզ երբ տենում էի անթրաշ, բան, հիմի տեսքը տեղը, գույնը տեղը, տրամադրությունը տեղը կարևոր։ Կարևոր է, կարևոր է։ Հա իրոք, ես չեմ, ես վարչական ղեկավարին քանի անգամ հանդիպած կլնենք։ Երևի մի լավ, վայ տնաշեն, ինչ 2-3։ Ամեն դեպս ես քեզ չեմ հիշում, որ սենց աշխատանքային լավ տեսքով եղած եմ։ Գնացինք։ Հա, իրոք։ Հոգեբանությունն էլ է փոխվել։ Չեմ հիշում, որ ես իրանց տեսած լինեմ սենց լավատես, պայծառ։ Իհարկե։ Իհարկե։ Լավ, ինչ էի ասում, հա, պարոն Խուդացյան, պարոն Սանոսյան, պարոն Սանոսյան, դու էլ լսի, Պապիկյանն էլ 18-ից էս կողմ բոլոր նախարարները տեղում են, չէ՞։ Ուրիշ նախարար չենք ունեցել։ Հա, երբ որ Թիֆլիս գնացինք, Թբիլիսի գնացինք այցի, հիմնականում տուրիզմի ոլորտի բիզնեսները շատ հրատապ հարց էին դնում, ասում էին ավտոբուսները ջարդվում են, խնդրում ենք Բագրատաշենից Երևան ճանապարհը սարքեք, եւ մեր առաջին, այսպես ասած, մեծ նախագիծը ճանապարհաշինության ոլորտում էդ ա եղել, եւ հիմա Բագրատաշենից Երևան ըստ էության ճանապարհը գտնվում է լավ վիճակում։ Մենք նոր ճանապարհին եթերում չէինք այդ ժամանակ, օրինակ Հաղարծին գյուղի հատվածում արդեն ճանապարհի եզրերին ես ցավոտ եմ տանում էլի, որ տեսնում եմ արդեն ինչ որ տեղեր բան, բայց պարզաբանեցինք, որ դա միջին նորոգում ա եղել եւ ինքը իր ժամկետի մեջ նորմալ ծառայել ա եւ նորմալ կծառայի։ Եւ հիմա մենք ըստ էության հանրապետությունը միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների ճանապարհներում ունենք էականորեն լավ վիճակ։ Եւ ես ուրախ եմ, որ մարդիկ չեն հիշում, օրինակ 2018 թվականին Բագրատաշեն Երևանը ինչ վիճակում ա եղել ընդհանրապես, եւ ոչ միայն Բագրատաշեն Երևանը։ Իմիջիայլոց առջեւում մեզ մեծ իրադարձություն ա սպասվում, այդ Հյուսիս-Հարավի Երևան-Գյումրի հատվածի ամբողջական բացումն ա, հասցնում ենք, չէ՞։ Մեծ միջոցառումով ենք ուզում բացենք, պարոն վարչապետ, եղանակին ենք սպասում, որ Գյումրիում կարողանանք այդ եղանակին տոնական միջոցառում կազմակերպել, ճանապարհը ամբողջությամբ պատրաստ է արդեն երթևեկության համար։ Դե 2018 թվականի մասին խոսեցինք, 5000 կիլոմետր պետական բյուջեով ճանապարհ ենք կառուցել, վերակառուցել 2018 թվականից հետո, եւս 2000 կիլոմետր սուբվենցիոն ծրագրերով ենք կառուցել, այսինքն շուրջ 6.5-7000 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել 2018 թվականից հետո։ Միջպետական հանրապետական նշանակության ճանապարհների 90%-ում աշխատանքներ չունենք իրականացնելու, դեպի Սյունիքից դեպի Նոյեմբերյան հիմնական հատվածները ամբողջովին նոր կառուցած են, բացառությամբ մի քանի հատվածների, դեպի Սիսիան մոտեցող երկու այս տարի կանենք, Վայքով անցնող հատվածը այս տարի կանենք, ասենք այնքան քիչ են, որ մենք կարելի է մի ձեռքի մատի վրա թվարկել, որ հատվածներում ունենք Միջպետականները նկատի։ Խոսքը միջպետականների մասին է։ Այս տարի էլի պլանավորել ենք 500 կիլոմետր ճանապարհի կառուցում, վերակառուցում։ Եթե այս մարզում ենք, մի կարևոր բանի մասին էլ կուզեմ խոսել, պատրաստ է արդեն Դիլիջանի թունելի նախագիծը։ Այդ նախագծի արժեքը շուրջ 80 միլիոն դոլար է եւ մենք պլանավորում ենք 2026-2027 թվականների ընթացքում շինարարական մրցույթ հայտարարենք այդ նախագծի համար։ Ինքը Սևանից դեպի Դիլիջան գնալուց ձախակողմյան մասով նոր թունել է կառուցվելու։ Նույնը նաև Ստեփանավանի կամ Պուշկինի թունելի մասին ժողովրդին ավելի հայտնի։ Մենք արդեն մի քանի օր առաջ սկսել ենք թունելի շրջանցիկ ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները, թունելի ամբողջովին վերակառուցման աշխատանք ա լինելու 35 միլիոն եվրո արժեքով, էլի նախագիծը պատրաստ է, շրջանցիկ ճանապարհը կկառուցենք եւ 2027 թվականին շինարարական աշխատանքների համար մրցույթ կհայտարարենք, որպեսզի հիմնանորոգենք թունելը։ Դա կլինի արդեն չորրորդ թունելը անկախության տարիներին Հայաստանում կառուցված կամ վերակառուցված, որովհետև եւս երկուսը արդեն փորման աշխատանքները ավարտվել են, դրա մասին խոսելու առիթ ունեցել ենք։ Դա Քաջան Ագարակ հատվածում երկու թունել ունենք, մեկը 420-430 մետր։ Դա Հյուսիս-Հարավի կտորն է, դա Հյուսիս-Հարավի կտորն է, մեկը 430 մետր, որի փորման աշխատանքները դեկտեմբերին ավարտվեցին, եւ եւս մեկը 500 մետր երկարությամբ, որի փորման աշխատանքները մի քանի օր առաջ են ավարտվել։ Շատ լավ, քանի որ դուք խոսեցիք Երևան-Գյումրի Հյուսիս-Հարավի մասին, ես ուզում եմ տեղյակ պահեմ, որ մի այսպիսի գաղափար կա, հազիվ կարծում եմ լավ առիթ է այդ գաղափարը մեր հետևորդների հետ կիսենք։ Գաղափարն է նա, որ Հյուսիս-Հարավ Երևանի Գյումրի բացումը մի հատ մեծ ավտոերթով անենք, չէ՞։ Այո։ Եվ այդ ավտոերթով գնանք, հավաքվենք, գնանք, Գյումրիում էլ մեծ միջոցառումով նշենք եւ իմիջիայլոց ենով անդե զուգահեռ եթերա։ Չէ, խրախուսում ենք, խրախուսում ենք, լավ է։ Բայց կարևոր է արձանագրել, որ Տավուշի մարզում երկու խոշոր էլի ճանապարհային իրադարձություն ա տեղի ունեցել։ Երևի ովքեր ակտիվ են եղել 2000-ականներին, կհիշեք, որ ժամանակ առ ժամանակ Բերդում նախաձեռնություն էր ի հայտ գալիս քաղաքացիական անվտանգ ճանապարհ Բերդի համար։ Հա, տենց նախաձեռնություն կար, եւ հիմա Բերդը 3 անվտանգ ճանապարհ ունի, մեկը խաղաղության հաստատման բերումով Այգեհովիտ Պառավաքար գծի ճանապարհն ա, որը անվտանգ է, բայց նաև այս ընթացքում մենք կառուցեցինք Գանձաքար Իծաքար ճանապարհը եւ Թթուջուր Նավուր ճանապարհը, եւ Թթուջուր Նավուրն ու Գանձաքար Իծաքարը էլի առաջիկայում պետքա բացենք։ Մենք անցած տարվա վերջին պլանավորում էինք բացում անենք, բայց չստացվեց ժամանակի սղության պատճառով։ Այսինքն ճանապարհը ամբողջությամբ Ճանապարհները պատրաստ են, նաև Հախումի կամրջի կառուցման, տեղադրման աշխատանքները այս դեպքում ավարտական փուլին են մոտենում։ Մենք մարտի վերջ Հախումի կամուրջը եւս պատրաստ կունենանք եւ կկարողանանք ճանապարհը ամբողջությամբ բացել, իհարկե պայմանով, որ ձեր հանձնարարականով Հախումը նաև երկու երթևեկելի գոտով կամուրջ կունենա, եւ երբ որ առաջի երթևեկելի գոտին հանձնենք շահագործման, զուգահեռաբար կաշխատենք նաև ձեռք բերել երկրորդ երթևեկելու գոտու համար էլի նորից մետաղական կամուրջ։ Հիմա մետաղական կամուրջներ Հայաստանում արդեն 5-6 ունենք տեղադրած, եւ այդ փորձը կարծես թե վստահություն է տալիս, որ կամրջաշինության մասով կարելի է դիտարկել նաև մետաղական պատրաստի կամուրջների տեղադրումը։ Դե մենք խաշթառակով անցանք, էլի այնտեղ եթեր չարեցինք հատուկ, էլի խաշթառակում էլ ա տեղադրված, մոտեցումները պիտի կառուցվի։ Հախումի կամուրջի հետ կապված կարևոր է արձանագրել, որ ԳԳՄՍ-ն էլ պատմական կամուրջի վերականգնման եւ լուսավորության աշխատանքներն է իրականացնում, եւ այդտեղ էլ կունենանք շատ գեղեցիկ մի տուրիստական նոր ուղղություն, այդ թվում տուրիստական։ Իհարկե մետաղականը սկզբից մեկը կդնենք, հետո երթևեկության ինտենսիվացմանը զուգընթաց արդեն երկրորդի մասին էլ կմտածենք։ Երկրորդ կամուրջի պատվերը արդեն ունենք եւ առաջի կամուրջի շահագործման հանձնելուց հետո հանգիստ կաշխատենք երկրորդ կամուրջի մասով, մինչև տարեվերջ երկրորդ կամուրջը եւս տեղադրած կունենք, պարոն վարչապետ։ Շատ լավ, շատ լավ։ Երեկ մենք մեր եթերը մի քիչ ճանապարհների մասին փաստորեն ձայնի խնդիր էինք ունեցել, բայց արձանագրենք նաև, որ այս ընթացքում ճանապարհային դեպարտամենտը շատ լուրջ տեխնիկական ձեռքբերումներ ունի, սարքեր սարքավորումների, որ เป զի մենք որակի վրա կրկնակի, եռակի հսկողություն անելու հնարավորություն ունենանք եւ համոզվենք, որ մեր ճանապարհները որակի հարցում խնդիր չունենանք եւ որակի ստանդարտը անընդհատ ավելացնենք։ Երկու բառով պատմեք էլի, չնայած երեկ խոսել ենք, բայց չի լսվել նորմալ։ Նախորդ տարվա ընթացքում շուրջ 4600 լաբորատոր նմուշառում ենք արել պետական բյուջեի ֆինանսավորմամբ կառուցվող, վերակառուցվող, նորոգվող եւ հիմնանորոգվող բոլոր 500 կիլոմետր ճանապարհներից եւս 480 նմուշ առում ենք իրականացել պետական լաբորատորիայով սուբվենցիոն աշխատանքներով վերանորոգվող ճանապարհներից, ավելացնում ենք ճանապարհային դեպարտամենտի կարողությունները, մենք այս պահին կարողանում ենք ստուգել ասֆալտի հաստությունը, ասֆալտի խտությունը, հատիկային կազմը, մինչև մի քանի շերտեր, դրան գումարած նաև գծանշում, երթևեկության նշանների որակ, սալիկների որակ։ Հիմա լրացուցիչ նոր սարքավորումներ ձեռք կբերենք, որը մեզ հնարավորություն կտա հսկել բիտումի ծերացումը, որը շատ կարևոր պարամետր է ճանապարհաշինության համար, նաև նոր եվրոպական տեխնիկա ենք ձեռք բերում, որը հնարավորություն կտա ստուգել ճանապարհի շերտերի որակը մինչև 70 սանտիմետր խորության վրա։ Այդ աշխատում է նաև արհեստական բանականության միջոցով և ինֆրակարմիր ճառագայթներով ինքը 70 սանտի շերտեր ուսումնասիրելուց հետո արդեն ունենք, թե նոր ենք։ Առաջիկայում ձեռք կբերենք, արդեն փաստաթղթավորման փուլը սկսել են գնումների գործընթաց հայտարարելու մասով, առաջիկայում եւս մի քանի տեխնիկա ձեռք կբերենք, որոնցից մեկը մեզ հնարավորություն կտա ստուգել նաև արգելակման երկարությունը, այսինքն ճանապարհը շահագործման կընդունենք այն դեպքում, երբ որ իր արգելակման երկարությունը համապատասխանում է մեր պարամետրերին։ Փաստացի կարող ենք ասել, որ պետական բյուջեով ֆինանսավորվող 500 կիլոմետր ճանապարհների ամբողջ ծավալը նախորդ տարվա ընթացքում լաբորատոր փորձարկման է անցել, այդ թվում նաև պետական լաբորատորիայում։ Ինչու այդ թվում, որովհետև նաև շինարարները ազատ են իրենք էլ մասնավորի լաբորատորիայից բերել եզրակացություն, բայց շատ կարևոր է, որ այս դեպքում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը որպես պատվիրատու մենք մեր լաբորատորիայում նմուշառում ենք իրականացնում իմ թվարկած պարամետրերով։ Եվ դա այն, որ մենք պետական նախարարությունը ունի այդ լաբորատոր հնարավորություններ, դա լրացուցիչ երաշխիք է, որ մասնավոր հատվածն էլ իր կարողությունները և ստուգումների որակը կմեծացնի, որովհետև ցանկացած պահի միտեղ որևէ բան կասկածելի թվաց մեզ, մենք կարող գնանք տեղում այդ նույն վերահսկողությունը անենք և լուծենք։ Եվ մենք պայմանավորվել ենք նաև, որ ՏԿԵՆ-ը նաև Երևանի քաղաքապետարանի հետ շատ սերտ համագործակցելու է, որովհետև ՏԿԵՆ-ում կարողությունները վերջին տարիներին որակի վերահսկողության էականորեն լավացել են և մենք առաջիկայում նաև Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերներին կաջակցենք, որպեսզի ավելի խիստ վերահսկողություն տեղի ունենա։ Ընդհանուր առմամբ նկատելի է, որ մեր ճանապարհների որակը էականորեն լավացել է, բայց մենք ինչպես պայմանավորվել ենք, պետք է մեր ստանդարտը անընդհատ շարունակաբար բարձրացնենք և դա նորմալ է, որովհետև երեկ էլ ասացի, բայց այսօր էլ կրկնեմ, բանով խորհրդակցություն անելով ճանապարհի ստանդարտ չի ավելանում, պետք է կառուցվի ճանապարհը, կառուցվի, կառուցվի և կառուցման ընթացքում պետք է այդ ամենը տեղի։ Շատ լավ, պարոն վարչապետ, շարժվում ենք այդ ուղղությամբ, լրացուցիչ և ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ նաև շինարարներն են տեղում իրենց կարողությունները ավելացնում, այդ թվում նաև ավելի պրոֆեսիոնալ անձնակազմ են ներգրավում շինաշխատանքներում, ավելի նոր տեխնիկա, տեխնիկական պարկի համալրումը շինարարական ընկերությունների մոտ ավելի լավ է ընթանում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք երկարաժամկետ խոսում ենք Հայաստանում իրականացվող աշխատանքների մասին և դրանով նաև շինարարական ընկերությունները վստահություն են ձեռք բերում, այսօր այդ թվում նաև վարկային միջոցներով տեխնիկական պարկ թարմացնելու, հետագա տարիներին նոր ճանապարհներ կառուցելու, վերակառուցելու մասով։ Դե որովհետև դա նաև մրցույթներում իրանց առավելությունն է ավելացնում, որովհետև ինչքան ընկերությունը տեխնիկական հնարավորությունները մեծ են, այնքան մրցույթներում իրանք հաղթելու հնարավորությունը ավելի մեծանում է, չէ՞։ Մենք այս տարի ևս 500 կիլոմետր ճանապարհի կառուցման, վերակառուցման աշխատանքներ կիրականացնենք, վստահաբար ավելի լավ որակով, քան իրականացվել է նույնիսկ 2025 թվականի ընթացքում։ Հիմա հարգելի գրորդներ, պարոն Պապիկյան, պարոն Սանոսյան, այս ճանապարհը որ թվին ենք մենք արել։ Սա նոյեմբերյան։ Մի կտոր արել ենք։ Մի կտոր արվել է 18 թվականին, փոքր կտոր, մնացածը արվել է 19 թվականին և լավարկումներ են եղել այլ փուլերում։ Ես հիմա նայում եմ ճանապարհը, ահագին լավ 19 թվականի ճանապարհը։ Դե ահագին լավ վիճակում է ճանապարհը, էլի, այսինքն բան չկա։ Սա այն ճանապարհն է, որ Կապալառուն երկրորդ անգամ նոր շերտ ավելացրեց։ Մի քիչ գծանշումն է հնացել, բայց ասֆալտի որակը ահագին լավն է։ Տենց ճաքեր չկան առանձնապես և այդպես շարունակ։ Էլ չեմ ասում եղանակը։ Եղանակն էլ մի առանձնահատուկ ձևով այս գեղեցիկ բնությունը գեղեցկացնում է։ Երևանում ձյուն գալիս է պատերը։ Չէ՞։ Դե ձյունը մի քիչ ցույց տվեք։ Ցույց տվի, Դավիթ, ձյունը։ Դե տենց ոնց որ խոսացինք հիմնականում, այնպես։ Այնպես որ այս պահին կարանք արդեն այս եթերը դադարեցնենք, պարոն Խուդացյան, բան ունեք։ Չէ, ընդհանուր առմամբ, պարոն վարչապետ, խոսեցինք այլ մարզերում, այլ կոնկրետ ծրագրերի մասին, այդ թվում նաև Հյուսիս-հարավի հարավային հատվածի մասին կխոսենք Սյունիքի մարզի Հա, դե գնալու ենք, այդ թունելն էլ կայցելենք, կտեսնենք, ուր ենք հասել, ահագին լավ շինարարությունը գնում է առաջ, բայց դա արդեն Սյունիքում կխոսենք։ Առայժմ։